Մարտի 26-ից էլեկտրաէներգիայի գիշերային զեղծ սակագինը կկիրառվի երեկոյան ժամը 10-ից 11-ի փոխարեն։ Հայաստանի Հանրապետության հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովի այսպիսի որոշումը պայմանավորված է եղել ազգային ժողովի ժամանակի հաշվարկման կարգի մասին նոր օրենքի փոփոխությամբ և երկսակագնային հաշվիչների ժամերը ավտոմատ փոխելու հանգամանքով։ Հանձնաժողովի կայացրած որոշումներից մեկն էլ նոր բաժանորդների գրանցման ժամկետները ճշգրտելու հարցն է եղել։ Այսուհետև դիմում ներկայացնել լու պահից մինչև մատակարարման պայմանագրի կնքումը 90 օրվա փոխարեն կտևի 50 աշխատանքային օր։ Էլեկտրականության մատակարարման և օգտագործման կանոնների մեջ փոփոխության հարցի քննարկումը տեղի չի ունեցել, քանի որ էլեկտրական ցանցերից ներկայացուցիչ չի եղել։ Այնինչ քննարկման մասնակիցների կարծիքով դա շատ կարևոր հարց է բաժանորդների համար։ Էլեկտրականության մատակարարման և օգտագործման կանոնների մեջ, երբ որ խախտվում է կարգը, այսինքն անջատման ժամկետը, բնականաբար բաժանորդը պետք է դիմում գրեր, որպեսզի այդ տուգանքը ստանար։ Նոր այս խնդիրում դրված էր այսպես, որ եթե այդ խախտվելը արհեստական մեխանիկորեն այդ տուժը նստելու է բնակիչ բաժանորդի կամ բաժանորդի հաշվի համարին որպես կանխավճար։ Մարտի 26-ից մեր մոտ էլեկտրաէներգիայի գիշերային զեղծ սակագին կիրառվի երեկոյան ժամը 10-ից մինչև առավոտյան ժամը 6-ը, նախկինում ժամը 11-ից մինչև առավոտյան ժամը 7-ն էր զեղծ սակագինը կիրառվում, և սա կտևի մինչև հոկտեմբեր ամիսը, երբ սովորաբար մենք ժամերը կրկին փոխում ենք, և հոկտեմբերից մինչև մարտի 25-ը, ինչպես նախկինում էր, կհաշվարկվի 11-ից ժամը 7-ը։